Ուղիղ միացմամբ այս պահին կրկին տեղափոխվենք Սուրբ Աննա եկեղեցու բակ, որտեղ օրը ամփոփեց վարչապետի հրաժարականը պահանջող Բագրատ արքեպիսկոպոսը։ Իմ գործընկեր Ռոբերտ Զարգարյանն է տեղում աշխատում։ Ռոբերտ, բարի երեկո, ինչ հանդիպումների մասին խոսեց շարժման առաջնորդը և ինչ հայտարարություններ հնչեցին։ Բարի երեկո, Աստղիկ, հավաքն այստեղ րոպեներ առաջ ավարտվեց, Բագրատ Սրբազանը փակագծեր բացեց, թե ինչ հանդիպումներ է ունեցել այսօր և նախորդ օրերի ընթացքում, ասաց, որ հանդիպել է նախկին երեք վարչապետերի հետ, Հրանտ Բագրատյանի, Վազգեն Մանուկյանի, Խոսրով Հարությունյանի հետ, նաև Վազգային ժողովի ինդիմադիր պատիվ ունեմ խմբակցության անդամներին է հանդիպել, հանրապետական կուսակցության ներկայացուցիչներին։ Այսպես ծանոթությունից և այս տեղեկությունը ներկայացնելուց հետո արդեն հայտարարություններին անցավ և ասաց, որ վաղը մայիսի 15-ին յուրօրինակ ջրբաժան է լինելու, վաղը լրանում է Տավուշում սահմանազատման այս գործընթացի վերջնաժամկետը, ինչպես և կառավարությունից հենց այս գործընթացը սկսելուց էին հայտարարել, որ մայիսի 15-ին պետք է արդեն այս աշխատանքներին ավարտված լինեն, ասաց, որ այդ օրը, այսինքն վաղը ջրբաժանը լինելու և ըստ էության իրենք կսպասեն, թե վաղը ինչ հայտարարություններ կլինեն, որից հետո կարձագանք են, լսենք մեկ հատված։ Մայիսի 15-ին որոշակի ջրբաժան կա, ուզում եմ նախապես տեղեկացնել ձեզ, մայիսի 15-ին գիտեք, որ այս արձանագրությունների առաջին այսպես փուլն է, որը մեզ անակնկալ տրվել է, մայիսի 15-ին ըստ ծրագրվածի կհասկանանք, թե ինչ է տեղի ունենում և ամիջապես ձեզ կտեղեկացնեմ, թե ամսի 16-ին ինչ ենք մենք անելու։ Ամեն դեպքում մենք շատ ավելի մեծ մասնակցությամբ ու ներկայությամբ անելիքներ ունենք և դա կապված է ամսի 15-ի հետ առաջին հերթին, հետո բնականաբար ամսի 16-ի շարունակելու։ Վաղը ավելի երկար ժամանակով մենք կհանդիպենք մեր քաղաքական հասարակական կազմակերպությունների կուսակցությունների հետ և մի քանի, այսինքն մի օրից, երկու օրից հավանաբար մեր լրիվ ամփոփումը կունենանք, եզրակացությունները կլինեն, գործողությունները հստակ կերպով, մեր մտքի մեջ կա ինչ է լինելու, ոչ թե մտքի մեջ կա ծրագիր է, բայց լավ կլինի, որ այնպես ինչպես այդ համախոհությամբ հասել ենք այստեղ, այդ համախոհությամբ էլ հաջորդ քայլը կատարում։ Բագրատ Սրբազանը նաև անդրադարձավ իր այս ամփոփիչ ելույթի ընթացքում այն հարցադրումներին, թե ի վերջո ինչ օրակարգ ունեն, ինչ ծրագիր ունեն, ինչ ծրագրով են այս ամենը իրականացնում, հիշեցրեց, որ օրերս հանրապետության հրապարակում հրավիրված հանրահավաքի ընթացքում ավելի քան մեկ տասնյակ կետերից բաղկացած մի այդպիսի ծրագիր էր ներկայացրել և հայտարարեց, որ իրենց օրակարգը հայկական պետք է լինի։ Մեկ հատված դիտենք։ Մեր երկրի առանց կպտի լինի հայկական օրակարգը, ամեն գնով, մեկ թելադրանք, ստիպողություն, կախվածություն, այն վատ իմաստով կախվածություն, երբեք ունենալու այսպես իրավիճակում չպտի հայտնվենք։ Այս իշխանությունը անընդհատ ասում են, որ իրենք սուվերեն, ինքնիշխան և այլը, բայց ամենաշատ սուվերենություն ու ինքնիշխանություն զիջած, հանձնած, բոլոր առուններ, բոլոր կողմերին ընդվորում, հանձնած իշխանությունն է։